արդեն ամիսներ շարունակ ATV հեռուստաընկերության եթերում է սևարկղ հեռուստասերիալը, որն ունի նոր զարգացումներ, ներգրավելով նոր դերասանուհու։ Դերասանական անձնակազմը համալրվել է։ Հեռուստասերիալը նկարահանվում է երիտասարդ դերասանուհի Էլվիրա Շահիրյանը։ Նախագծի ռեժիսոր Հովհաննես Ազարյանի ստացել եմ առաջարկ։ Գիտեմ, որ նախագծի պրոդյուսերը Ելենա Արշակյան ինքնի հետ քննարկել է տարբեր դերասանուհիների ներգրավումը, բայց վերջնարդյունքում որոշում է կայացվել, որ ես մարմնավորեմ թորնուհուն, ասաց Էվելինա Շահիրյանը։ Հեշտ է, երբ կադրում և կադրից դուրս հարազատ մարդիկ են, քանի որ ես կարևորում եմ նրանց կարծիքը։ Նախին նախագծերի ժամանակ ես անհամբեր սպասում էի, երբ կգնա եթեր, ցույց տամ նրանց սերիաներին, իսկ այժմ նրանք են իմ կողքին, և հենց նկարահանման պահին կարողանում եմ դիտարկումներ անել։ Ասեմ, տատիկն ինձնից անհանգիստ էր, քանի որ մամնավորած կերպարը ոչ մի առնչություն չունի ինձ հետ, և պատմում էր, որ նախորդ գիշերը անհանգստությունից չէր քնել, բայց երբ եկանք և փորձեցինք տեսարաններին, ասաց, սիրտս հիմա հանգստացավ, ասեց նա։ Էվելինա Շահիրյանի խոսքով, մինչև այս պահը գործընկերներից ստացել է միայն դրական արձագանքներ։ Ես կարևորում եմ գործընկերներից կարծիքը, ու այս փուլում ստացել եմ դրական արձագանքներ նրանցից, բայց օգտատերի կողմից տեղաթարապ է բացասական մեկնաբանությունների, բայց ինչպես ասում է տատիկը, ստափաստում է մի բան, որ դերը լավ եմ կատարում, եզրափակեց դերասանուհին։